Այդ օրենքները չեն բավարարում հասարակության ժողովրդի մտահոգություններին։ Ժողովրդի աչքին այդ օրենքները անարդար են, անընդունելի է։ Եվ ստեղ խախտվում է ժողովրդավարության առաջին սկզբունքը։ Ստեփանակերտի ազատամարտիկների փողոցն իմ իրավունքը քաղաքացիական շարժումը փակել է ժամը 14-ին։ Պահանջել են, որ խորհրդարանն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենք ընդունի, ինչը թույլ կտա երկրում վերականգնել արդարությունը։ Մենք հիմա հարավիրում ենք ստեղ ազգային ժողովի պատգամավորներին, որպեսզի իրանք այդ հարցերին պատասխան տան։ Այո, մենք տարբեր, այս որ ճանապարհ ենք փակել, սա ուղղակի այլ տարբերակ մեզ չեն թողել։ Ըստ Արթուր Օսիպյանի, Արցախում հազարավոր տեղանված քաղաքացիներ կան։ Սա այն դեպքում, երբ զգալի թվով պաշտոնյաներ իրենց առանձնատներում ժամանակավոր չեն ընդունել նրանց։ Պահանջում են պետական սեփականություն դարձնել Արցախի երկրորդ նախագահ Արկադի Ղուկասյանին և պաշտպանության նախկին նախարար Մովսես Հակոբյանին պատկանող առանձնատները։ Օրենքում գրած է, որ էքս-նախագահներին պետությունը պետք է բնակարանով ապահովի, թող բնակարանով ապահովեն, այլ ոչ թե նախագահական նստավայրը նվիրեն Արկադի Ղուկասյանին։ Մովսես Հակոբյանի դղյակը, որը որ բաց հրապարակային բաներտվյալներով, նա բանակի հաշվին կառուցած, նվիրած, վաճառած բանակի վրա, ու հետո նվիրած Մովսես Հակոբյանին։ Սա ակնհայտ կոռուպցիա է։ Բողոքի ակցիային արձագանքել են Արցախի խորհրդարանականները, պատրաստակամություն հայտնել մեկ ամսում շրջանառության մեջ դնել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի նախագիծը։ Շարժման նախաձեռնողները պատասխանել են, որ խնդիրը հրատապ է և պետք է արագ գործել։ Հայտարարել են, փողոցը բացում են, բայց բողոքի ակցիան կշարունակեն։ Նարեկ Սահակյան, Հովիկ Առաքելյան, Լուրեր, Արցախ։